Վերջին ժամանակահատվածում մեր մունիցիպալիտետի շատ գյուղերում բացվեցին մանկապարտեզներ։ Ոմանք էլ համալրվեցին սննդամթերքով։ Վերջերս մեր նկարահանողում բականատես եղավ Գանձայի մանկապարտեզի առօրյային։ Երեխաների համար ամենաանհոգ ու ամենաերջանիկ տարիները մանկության տարիներն են, որոնք անցնում են ակնթարթի պես։ Այս գեղեցիկ օրը կրկնակի երջանկություն էր փոքրիկ Անգելինայի համար, քանի որ նշվում էր նրա ծննդյան օրը։ Անգելինա ջան, շնորհավորում եմ քո ծնունդը, ցանկանում եմ առողջ ու երջանիկ կյանք, թող լինես միշտ առողջ եւ մեծանաս խաղաղ երկնքի տակ։ Անգելինայի ծննդյան տոնին եկել էին նրան ուրախացնելու Միկի Մաուսն ու կատակասեր ծաղրատուն։ Մանուկների ուրախությունը անսահման էր, երգում էին, պարում։ Ամենակարևորը տորթը կտրելու պահն էր, բոլորը սպասում էին համտեսելու ընթացքին։ Այսօր տոնական օր է մեր մանկապարտեզում, մեր Անգելինայի 5-ամյակն էր, որը եկել էին ծաղրածուն եւ Միկի Մաուսը ուրախացնելու, ուրախացանք նրա այդ միասին, ցանկանում ենք առողջություն, հաջողություններ, լավ բաներ, միշտ ծնունդներ լինի մեր մանկապարտեզում, ուրախանանք մեկ էլ իրանց հետ։ Մեր փոքրիկները մեր ապագան կերտողներն են, մեր խինն ու ծիծաղը, մեր երջանկությունը, ցանկանանք նրանց անհոգ ու խաղաղ մանկություն։